Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ձեզ ողջունում եմ Politikem-ի YouTube-ի անալիքում, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրադին, այսօր խոսելու եմ կարևոր թեմայի մասին, թեման քաղաքականության մասին չէ, կամ քաղաքականության մասին է, բայց այսօրվա իրադարձությունների մասին չէ, այլ մեր անելիքների մասին, սրան որոշեցի անդրադառնալ, որովհետև շատերը ինձ տեսնելիս, հանդիպելիս, խոսելիս, զանգահարելիս կամ գրելիս հաճախ ասում են, ինչպես մենք ձեզ օգնենք, ինչպես կարող ենք մենք աջակցել, որպեսզի ձեր աշխատանքը, որը մեզ դուր է գալիս, ավելի լայն տարածում ունենա։ Եվ ահա ես որոշեցի, որ այս ձևաչափով կխոսեմ այդ մարդկանց հետ, կդիմեմ այդ մարդկանց և կփորձենք միասին ճանապարհներ գտնել ավելի արդյունավետ և ավելի ազդեցիկ աշխատանք կատարելու։ Ես հիմա մի այսպես ուղերձ եմ գրել, որը կուզեմ ընթերցել և ոչ այսպես բանավոր ասել, որպեսզի ամբողջ միտքս ավելի դիպուկ լինի և որևէ բան բաց չթողնեմ։ Արդեն բավական երկար ժամանակ է Հայաստանում քննարկում են հակահայաստանյան գործակալական ցանցի գործունեության հարցը, որին առավել պատկերավոր անվանում են Սորոս։ Շատերն են հասկանում, որ Սորոսի ու նմանատիպ անունների տակ Հայաստանում իրականում կարող են աշխատել թուրքական պետության փողեր և ասեմ դες աշխատում են շատ դեպքերում։ Այդ փողերն արդեն հասցրել են աղետալի վիճակ ստեղծել ու հայկական պետության գոյությունն արդեն կասկածի տակ է դրված։ Այսօր այդ փողերով Հայաստանում գործում են ազդեցիկ լրատվամիջոցներ, հակերտավոր ասված փորձագետներ կամ, որ ավելի ճիշտ է, խոսող գլուխներ։ Նրանք գրավել են հանրային գրեթե բոլոր հարթակները և ի դեմ հայկական պետության շահերի առաջ են տանում օտար շահեր, այս պարագայում առավելապես թուրքական շահեր։ Չնայած նրան, որ շատերը գիտակցում են տարբեր անունների տակ թուրքական փողերի քայքայիչ ազդեցությունը, բայց դրա դեմ պայքարը հայհոյելուց, անիծելուց և քննադատելուց անդին շատ դեպքերում չի անցնում։ Չկա համարժեք մեդիա փորձագիտական ռեսուրս, որը կկերտի հայ քաղաքացուն, քաղաքացի, որը կհենվի քաղաքական գիտելիքի, փորձառության և արդարության վրա, և հենց ստաբ գիտելիքի վրա հիմնված մոտեցումներով կպաշտպանի հայկական պետականությունը։ Մինչև այժմ եղած հնարավորություններով ամեն կերպ նպաստել ենք այդ քաղաքացու կերպման գործին, բայց կարծում եմ, որ հիմա ժամանակն է, որպեսզի մենք ավելի մեծ պատասխանատվություն վերցնենք մեզ վրա և առավել մեծ աշխատանք իրականացնենք։ Վստահ եմ, շատերը տեսել եք այս տարիների ընթացքում մեր կատարած աշխատանքը։ Հիմա կարիքը կա, որպեսզի հայհոյելու, անիծելու կամ դժգոհելու փոխարեն մենք միասին ստեղծենք սեփական աղբյուրներից ֆինանսավորվող մի լրատվական վերլուծական փորձագիտական համակարգ, որը կնպաստի քաղաքացու կերպմանը։ Քաղաքացի, ով կկարողանա կանգնեցնել թուրքական փողերով Սորոսի և այլ անունների ներքո գործող քայքայիչ միավորների գործունեությունը ու կդառնա ապագա ամուր պետականության հիմքը։ Այդ նպատակով մենք դիմում ենք բոլոր նրանց, ովքեր գիտակցում են Հայաստանի առաջ ծառացած ինքնակործան այս վտանգները և պատրաստ են նյութապես աջակցել, որպեսզի մենք կարողանանք դառնալ հայ քաղաքացու կերպման առաջին կենտրոնը Հայաստանում։ Մենք մեր ծառայություններն առաջարկելով տալիս ենք ձեզ հնարավորություն կանգնելու այս ամենի դեմ։ Հանգանակված միջոցներից անգամ մեկ լումայի ծախսը լինելու է թափանցիկ։ Մեր աշխատանքներին ներգրավելու ենք լավագույն միտք ունեցող սակավաթիվ փորձագետներին։ Մեր աշխատանքով առաջարկելու ենք լուծումներ, որի շնորհիվ կկրթվեն բոլորը և Հայաստանի ճակատագրին էլ մասնակից կլինեն բոլորը։ Ավարտելով այս խոսակցությունը, կուզեմ ասել, որ այստեղ յուրաքանչյուրի դերակատարումը կարևոր է։ Մենք մեր աշխատանքը չենք դադարեցնելու ամեն պարագայում, ինչպիսին էլ որ լինի արձագանքը մեր այս դիմումի, ինչպիսին էլ լինեն մարդկանց արձագանք, ովքեր միջև այս առաջարկում են իրենց օգնությունը, մենք շարունակելու ենք նույն ծավալներով աշխատել, փորձենք ավելին անել, քան անում ենք միջև հիմա, բայց ձեր օգնությամբ մենք իրապես կարող ենք ստեղծել այն համակարգը, որը ինչպես արդեն ասեցի, որը միտված կլինի հայ քաղաքացու կերպմանը։ Քաղաքացի առանց որևէ կուսակցության ծառայելու, այլ քաղաքացի, որը ծառայում է իր պետությանը։ Եվ մեր նպատակն էլ, մեր այս լուծումներն էլ չեն լինելու որևէ քաղաքական ուժի ծառայելու միջոց։ Մեր այս լուծումները լինելու են Հայաստանին հայկական պետականությանը ծառայելու միջոց հայ քաղաքացու կերտման ճանապարով։
Եթե իրականում կլինեն մարդիկ, որոնք ցանկանան մեզ աջակցել, ես ահա վերջում թողնում եմ հաշվեհամարը մեր կազմակերպության, որը համակարգում է պոլիտիկայում կայքի գործունեությունը, դուք կարող եք ձեր փոխանցումներն անել Հայաստանից, բավական հեշտ է այս հաշվեհամարին փոխանցումներ անել, թողեք այդ փոխանցումներն անելուց որևէ կոնտակտային տվյալ, որպեսզի հնարավորության ցանկության դեպքում, եթե դուք նման ցանկություն կունենաք, մենք կապ հաստատենք ձեզ հետ, եւ կա նաեւ այլ տարբերակ, որը նաեւ մասնագետներն առաջարկեցին, դա իմ անձնական տվյալներն են, որոնք դրսից փոխանցումների դեպքում կարող են ավելի հեշտ կատարել, դա անձնական տվյալներով կատարվող փոխանցումներն են, եւ դա արդեն ստանալու եմ ես, ելի հաշվետվություն եմ ներկայացնելու ընդհանուր պատկերի մեջ։ Կան իհարկե դրամավակ կազմակերպելու նաեւ այլ միջոցներ, գուցե արձագանքը երբ որ մենք տեսնենք, հնարավոր լինի նաեւ այլ ավելի երկարաժամկետ մի հարթակի մասին մտածել, մի հարթակից օգտվել, որը մեզ հնարավորություն կտա ավելի երկարաժամկետ ֆինանսավորում ապահովել մեր այս նախագծին։ Լավ մնացեք, հանդիպենք։